Arthur Hovhannisyan inne, hametsek Baron Hovhannisyan. Շնորհակալություն։ Պարոն Վարդազարյան, ես ուզում եմ շարունակել մեր երեկվա խոսակցությունը ձեր նոյեմբերի 15-ին հրապարակած հայտարարության մասին։ Տեսեք, դուք անընդհատ չի լսվում, հա, հիմա լսվում է, մեկ։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ երեկվա մեր խոսակցությունը շարունակել, պարոն Վարդազարյան, ձեր հայտարարության վերաբերյալ։ Գործընկերներս անընդհատ նշում են և բերում են հիմնավոր հանգամանքներ այն մասին, թե ինչու ենք մենք կարծում և հիմնավոր պնդումներ ունենք, ես կարծում եմ, որ ձեր հայտարարությունը քաղաքական բնույթի էր։ Ես ուզում եմ այդ հանգամանքներին ավելացնել ևս մեկը։ Տեսեք, այդ օրը, երբ որ դուք հրապարակեցիք այդ հայտարարությունը և ինչպես գործընկերս է սիրում ասել Արմանը Բաբաջանյանը, այդ մարտակոչը, այդ օրը ձեր վաղեմի ընկերոջ Արթուր Վանեցյանի դատական նիստի, հա, գործի քննության օրն էր, և կներեք, բայց նման զուգադիպությունները թույլ չեն տալիս մեզ որպես քաղաքական գործիչներ և առհասարակ որպես բանական մարդիկ չմտածել, որ ձեր այդ կոչը քաղաքական էր, և ես ուզում եմ հետևյալ հարցը տալ, էլի, էլ ինչ պետք է լիներ, պարոն Վարդազարյան, որ մենք չմտածեինք, որ ձեր հայտարարությունը քաղաքական էր։ Շատ լավ, հարգելի պատգամավորներ, երեկ այս նիստից հետո, ընդմիջումից հետո, ես ևս մեկ անգամ ուսումնասիրեցի դատական օրենսգիրքը և ազգային ժողովի կանոնակարգ օրենքը։ Տեղեկացնում եմ ձեզ, որ բարձրագույն դատական խորհրդի նախագահ, բարձրագույն դատական խորհուրդը և դատական իշխանությունը հաշվետու չեն ազգային ժողովի։ Եվ հետևաբար ես պարտավորություն չունեմ պատասխանելու քաղաքական բնույթի հարցերին։ Պատրաստ եմ պատասխանել բոլոր այն հարցերին, որոնք վերաբերում են այն թեկնածուներին, որոնց ներկայացնելու համար ես այսօր ներկայացել եմ ազգային ժողովին։ Խնդրում եմ չշփոթել, որ սա գլխավոր դատախազի կամ մարդիրավունքների պաշտպանի տարեկան զեկույց չէ։ Եվ այնպիսի տպավորություն է ստեղծվել ինձ մոտ համենայն դեպս, որ այստեղում ես և դուք ինձ տալիս եք 3 տարվա ընթացքում ծառացած բոլոր այն հարցադրումները, որոնք որ ցանկանում եք ուղել դատական իշխանությանը։ Ավելին ասեմ, մենք պատրաստ ենք բաց քննարկման և ցանկացած պատգամավորի, որ ունի հարցեր դատական իշխանության վերաբերյալ, պատրաստ ենք հրավիրել բարձրագույն դատական խորհուրդ ցանկացած հարց քննարկելու համար, սակայն այսօր օրակարգում Վճռաբեկ դատարանի թափուր պաշտոնները զբաղեցնելու համար 2 դատավորների թեկնածության քննարկման հարցն է, և ես նորից եմ կրկնում, պատրաստ եմ պատասխանել այդ հարցերին, քաղաքական բնույթի հարցերին, դատական իշխանության վերաբերյալ հարցերին, իմ գործնեությանը վերաբերող հարցերին ես այսօր չեմ պատասխանելու։ Երեկ համբերատար փորձեցի պատասխանել, այսօր չեմ պատասխանելու։ Պարոն Վարդազարյան, ես ձեզ կոչ եմ անում ազգային ժողովի պատգամավորներին չսահմանափակել հարց տալու իրենց իրավունքը, պարոն Հովանեսյան, խնդրեմ, արձագանքեք։ Պարոն Վարդազարյան, ինձ թվում է դուք ընդունեցիք, որ քաղաքական է ձեր հայտարարությունը, և ասեք, դատական օրենսգրքի ո՞ր հոդվածով էր, հոդվածին համապատասխան էր ձեր մարտակոչը, և նաև ես կարծում եմ, որ դուք հաշվետու եք ազգային ժողովին և ժողովրդինը, մենք ժողովրդին ենք ներկայացնում, և դուք պարտավոր եք մեր հարցերին պատասխանել և հաշվետու լինել, որովհետև դատական իշխանության նկատմամբ կա շատ մեծ անվստահություն և հիմնավոր հանգամանքներից ելնելով, և դուք էլ այստեղ, որպես բարձրագույն դատական խորհրդի նախագահ, նաև պարտավոր եք այդ անվստահության հետ ինչ-որ մի բան անել, պետք է պատիվը բարձր պահեք դատավորների և բոլոր մտահոգությունները փարատեք ձեր կոնկրետ պատասխաններով։ շնորհակալություն։ Ես քիչ առաջ նշեցի, որ քաղաքական բնույթի հարցադրումներին չեմ պատասխանելու, պարոն Սիմոնյան, ես չեմ սահմանափակում հարցերը, չեմ էլ կարող սահմանափակել, նման իրավասություն և լիազորություն չունեմ, սակայն պատասխանել, թե չպատասխանելը, դա իմ իրավասությունն է։
Բնական է, դուք կարող եք ընդհանրապես որևիցե հարցի չպատասխանել եւ քաղաքացիները եւ մենք մեր հետեւությունները կանենք, դա ձեր իրավունքն է, բայց պատգամավորները նաեւ իրավունք ունեն հարցեր հղել, որովհետեւ օրենքը չի սահմանափակում, թե պատգամավորը ինչ կոնկրետ հարց պետք է եւ կարող է հղել։ Ինչևէ, շարունակենք հարց ու պատասխանը։ Ես ձեզ կոչ եմ անում, պարոն Վարդազարյան, որպեսզի դուք շարունակեք պատասխանել պատգամավորների հարցերին, իսկ պատգամավոր Գևորգ Պետրոսյանին առաջարկում եմ չընդհատել եւ տեղից չբղավել։ Շնորհակալություն։